Այդժամերին Ալիևն ու Թուրքիայի ՊՆ-ն գտնվում էին Շուշիում։ Հավատալ, որ ջրագծի ուղղությամբ պատահաբար կրակ են բացել, պարզապես հնարավոր չէ։ Վարգոնզո։ Ինչպես հայտնի է դարձել Վարգոնզո նախագծի Telegram-ի ալիքի աղբյուրներին, մարդասիրական աշխատանքն Արցախի Չոզոկ գոտում իրականացնում է միայն մի շարք պաշտոնական պայմանավորվածություններից հետո, ադրբեջանական և հայկական կառույցների միջև, ռուս խաղապահների միջնորդությամբ։ Այսինքն գորշ գոտի յուրաքանչյուր մուտքի մասին ադրբեջանական կողմին նախապես տեղյակ են պահում։ Բացի այդ, սանիտարական ծառայությունը աշխատակիցները կրում են համապատասխան տարբերվող հագուստ, կապույտ կամբինեզոնով, նրանց հնարավոր չէ շփոթել դիվերսանտների հետ, անհնար է, հաշվի առնելով, որ այդ ժամերին Իլհամ Ալիևն ու Թուրքիայի պաշտպանության նախարարը գտնվում են Շուշում, հավատալ, որ ջրագծի ուղղությամբ պատահաբար կրակ են բացել, պարզապես հնարավոր չէ։ Նման միջադեպերի կամ կասկածելի տեղաշարժերի մասին անմիջապես զեկուցում են առնվազն անվտանգության ծառայության պետին, դրանից հետո արդեն հետևում է կրակ հրամանը։ Այսպիսով, կարծես թե Ալիևը որոշել է ցուցադրական սաֆարի կազմակերպել Թուրքիայի բարձրաստիճան իշխանությունների համար, ինչը չափազանց սիմպտոմատիկ փաստ է։ Այս արյունոտ ակցիան ենթադրում է, որ ակնհայտ թքած ունեն այն ջանքերի վրա, որոնք ձեռնարկել են տարածաշրջանում խաղություն պահպանելու համար։ Այս փաստը չի կարելի անտեսել, ասում է Վարգոնզո նախագծի Telegram-ի ալիքում։ Նշենք, որ այսօր ԱՀԱ ազգային անվտանգության ծառայության կողմից տեղեկություններ են ստացվել այն մասին, որ ժամը 15:00-ի սահմաններում Շուշի քաղաքի մոտակա խաչմերուկում ադրբեջանական կողմից կրակոցներ են արձակվել տվյալ վայրում ջրատար Հովակների վրա աշխատանքներ կատարող քաղաքացիական անձանց վրա։ Ստեփանակերտի հիվանդանոցը տեղափոխվել 4 քաղաքացիական անձ, որոնցից մեկը մահացել է, 3-ին ցուցաբերվում է բժշկական օգնություն։ Դեպքի անգամակները պարզել ուղղությամբ այս պայն ազգային անվտանգության ծառայության, ոստիկանության օպերատիվ խմբերի և քնչական կոմիտեի քնիչների կողմից կատարվում են օպերատիվ հետախուզական և քրեադատավարական միջոցառումներ։ Այս մասին գրում էր Երևան Թայմսը։ Ադրբեջանցիները Շուշիից կրակել են քաղաքացիական անձանց վրա, կամ 1-0-3 վիրավոր։ Այսօր Արցախի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության կողմից տեղեկություններ են ստացվել այն մասին, որ ժամը 15:00-ի սահմաններում Շուշի քաղաքի մոտակա խաչմերուկում ադրբեջանական կողմից կրակոցներ են արձակվել տվյալ վայրում ջրատար խողովակների աշխատանքներ կատարող քաղաքացիական անձանց վրա։ Ստեփանակերտի հիվանդանոցը տեղափոխվել 4 քաղաքացիական անձ, որոնցից մեկը մահացել է, 3-ին ցուցաբերվում է բժշկական օգնություն։ Դեպքի անգամանքները պարզել ուղղությամբ այս պայն ազգային անվտանգության ծառայության, ոստիկանության օպերատիվ խմբերի և քնչական կոմիտեի քնիչների կողմից կատարվում են օպերատիվ հետախուզական և քրեադատավարական միջոցառումներ։ Այս մասին գրում էր Առաջին ԷՄ-ը։ Ինչ որ բան է փոխվել։ Նիկոլ Փաշինյանը շնորհակալություն է հայտնել Ռուսաստանին Մեղրիի միջանցքի վերաբերյալ դիրքորոշումը հանրայնացնելու համար։ Հիշեցնենք, որ նոյեմբերի 9-ի կապակցությամբ Ռուսաստանի Դաշնության ԱԳՆ հայտարարության մեջ նշվում էր, որ այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի շուրջ ստեղծված իրավիճակի լույսի ներքո, որը ուրճացվում է ԶԼՄ-ներում, ԵԱԽ-ի բոլոր մասնակիցները համաձայնել են, որ բոլոր ապաշարժափակված և նորաստեղծ տրանսպորտային երթուղիները գործելու են այն պետությունների ինքնիշխանության և տարածքային ամբողջականության նկատմամբ հարգանքի հիման վրա, որոնց տարածքով դրանք անցնում են։ Նիկոլ Փաշինյանն իր հեռուստահարցազրույցում ասել է, որ միջանցքի հետ կապված զարգացումների թեման փակված է։ Գիտեք, այդ թեման փակված է եղել դեռևս 2020 թվականի նոյեմբերի 9-ին։ Պետք է արձանագրեմ, որ շատ բարձր եմ գնահատում Ռուսաստանի Դաշնության դիրքորոշման հրապարակայնացումն այս հարցում, որովհետև մեծ հաշվով Ռուսաստանի Դաշնությունը երբեք այլ դիրքորոշում չի ունեցել։ Այս հանգամանքը ոգևորություն է առաջացրել հայկական տարբեր շրջանակներում։ Թեև պարզ հարց է առաջանում, եթե նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ գրված է, որ այդ ճանապարհը հսկելու է ՌԴՖՍԲ-ն, որքանով է դա հարգանք ինքնիշխանության և տարածքային ամբողջականության նկատմամբ։ Այդ կետը չեղյալ է համարվել, թե նոր պայմանավորվածություն կա կամ ինչու 1 տարի շարունակ չի հանրայնացվում ՌԴ դիրքորոշումը, ինչ որ բան է փոխվել։ Միջանցքի դրանում ՌԴ շահագրգռվածությանը և նպատակներին լրագիրը բազմիցս անդրադարձել է, միևնույն ժամանակ Զանգեզուրի միջանցքով Ռուսաստանն անցել է իր համար ճակատագրական գծերը, որով էլ բացատրվում է այդ հարցում Մոսկվայի զգուշավորությունը, ինչն էլ արտահայտվեց Ռուսաստանի Դաշնության ԱԳՆ հայտարարության մեջ։ Ռուսաստանի Դաշնության դիրքորոշման հանրայնացումը կապված է ներքին ու արտաքին բարդ խնդիրների, արևմուտքի և Իրանի կոշտ դիրքորոշումների հետ, Հայաստանի իշխանության խաղաղ դարաշրջանային անմեղ սունակության ֆոնին։ Կարելի է պատկերացնել, թե ինչ դիրքորոշումներ կհանրայնացներ Ռուսաստանը, եթե Հայաստանից հնչեր հստակ գնահատական 2020 թվականի սեպտեմբերի արշավի վերաբերյալ։
Հայաստանի Հանրապետության հստակ դիրքորոշումը պիտի վերաբերվեր 2020 թվականի սեպտեմբերի 27-ի ագրեսիայի բուն պատճառի 1921 թվականի Մոսկովյան Կարսի պայմանագրերի գործողությունը սպառվելուն։ Պիտի վերաբերվեր 1915-ից 1923 թվականների ոչրագործության հատուցմանը, 2015 թվականի համահայկական դեկլարացիայի ոգով Արևմտյան Հայաստանի խնդրի Վիլսոնյան իրավարարության ոգով արծարծմանը, Հայաստանի Հանրապետության և Թուրքիայի սահմանների որոշմանը հայկական Կարսի, Արարատի և Նախիջևանի առաջնահերթ վերադարձով։ Այսպես կոչված Ադրբեջանի Հանրապետության իրականում ծայրամասային հարցը պիտի դիտարկվեր Արցախի շրջանի առանձնացման և Կասպից Արևմուտքի հայաբնակ այլ շրջաններում էթնիկ բազմազանության վերականգնման տեսանկյունից, գրում է քաղաքական մեկնաբան Պավել Դալաքյանը։ Նիկոլ Փաշինյանի հարցազրույցն էլ ցույց տվեց, որ այս հարցերը հասու չեն իշխող խմբին և նրա առաջնորդին։ Արցախի, միջանցքի, բանակի, սահմանազատման և այլ խնդիրների վերաբերյալ Փաշինյանի կմկմոցները դրա վկայությունն են։ Նոյեմբերի 9-ի հայտարարությունը որքան էլ մինչև հիմա տարօրինակ է թվում, հայկական շրջանակներին կարելի էր շրջել դրա հեղինակների դեմ պահանջատիրության դիրքերից։ Դա գիտակցում էին Մոսկվայում, Բաքվում և Անկարայում, ինչով էլ բացատրվում է նրանց գողաբարո վարքը և հռետորաբանությունը։ Սակայն այդպես էլ չգիտակցվեց Երևանում, Արցախյան հերոսամարտինը հատակների սխրանքի շնորհիվ է պահպանվել այդ հնարավորությունը, նրանց սխրանքը չպետք է ջուրը գցվի, նյութի աղբյուրը լրագիր է եմ։ Արցախի Հանրապետության Պաշտպանության նախարար Կամո Վարդանյանի հրավերով Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանը նոյեմբերի 6-ին երկօրյա աշխատանքային այցով մեկնել էր Արցախի Հանրապետություն։ Պաշտպանության բանակի հրամանատարի ուղեկցությամբ Արշակ Կարապետյանը այցելել է մարտական հնեկետեր, հանդիպել մարտական հերթապահություն իրականացնող զինծառայողներին, ծանոթացել դիրքերի ամրաշինական, ինչպես նաև հերթապահության կրման սոցիալ-կենսագային պայմաններին։ Պաշտպանության բանակի զորամասերից մեկում դիմելով Արցախի սահմանների պաշտպանությունն իրականացնող զինծառայողներին Հայաստանի պաշտպանական գերատեսչության ղեկավարը ընդգծել է, որ խաղաղության ամենակարևոր գրավականը ամուր և առաջադրված մարտական խնդիրները կատարելու ունակ բանակն է։ Մենք պետք է պահենք մեր դիրքերը, մենք ուրիշից ոչ մի բան չենք ուզում, մենք խաղաղություն ենք ուզում, բայց մեզ թող չկպնեն։ Բարձր գնահատելով 44-օրյա պատերազմի և դրան հաջորդած ժամանակատվածում Արցախի սահմանների պաշտպանություն իրականացնելու գործում ներդրած ջանքերը, Արշակ Կարապետյանը Պաշտպանության բանակի մի շարք զինծառայողների պարգևատրել է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության պատվոգրերով և գերատեսչական մեդալներով։ Նույն օրը Ստեփանակերտում Արշակ Կարապետյանը Հայաստանի և Արցախի պաշտպանական գերատեսչությունների համագործակցության շրջանակում մասնակցել է պաշտպանության բանակի ղեկավար կազմի աշխատանքային խորհրդակցությանը, որի ընթացքում քննարկվել են անվտանգային խնդիրների հետ կապված մի շարք հարցեր։ Ուշադրություն։ Նոյեմբերի 7-ին պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանը այցելել է նաև Սյունիքի մարզ, մասնավորապես Սև Լճի տարածք։ Նախարարը շրջել է լճի ապամերձ հատվածով, հանդիպել դիրքապահ զինծառայողներին, շնորհակալություն հայտնել իրականացվող շուրջօրյա մարտական հերթապահության համար։ Խոսելով լճի տարածք ադրբեջանական ստորաբաժանումների ներթափանցման հետ կապված խնդրի հնարավոր լուծումների մասին, նախարարը ևս մեկ անգամ հավաստել է, որ պետական սահմանի վերականգնումը այլընտրանք չունի և ադրբեջանական զինվորականները պետք է լքեն Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը։ Այսի ընթացքում Արշակ Կարապետյանը առանձնատու ուշադրություն է դարձել Բարսելոնայի հետ գոտում կառուցվող մարտական հնակետերի շինարարության ընթացքին, զինծառայողների կացանային պայմաններին և զորամիավորման ղեկավար կազմին հանձնարարականները տվել կարճ ժամկետներում շտկել արձանագրված խնդիրները։